Մարտի 7-ին առավոտյան ժամը 7:20-ին ոստիկանության Նոր-Նորքի բաժնում գողության վերաբերյալ ահազանգ ստացվեց։ Հայտնում էին, որ գողությունը կատարվել է Լյուքսեմբուրգի փողոցում գտնվող խանութից։ Անմիջապես դեպքի վայրը մեկնեց հերթապահող օպերատիվ խումբը։ Ոստիկանները տուժողից հաղորդում ընդունեցին, դեպքի վայրում իրականացված միջոցառումներով պարզվեց, որ ժամը 7-ի սահմաններում անհայտ անձինք խանութի դուռը բացել են տեխնիկական միջոցների գործադրմամբ, մտել ու գողացել վճարային տերմինալը։ Գողության պահը ֆիքսել էին խանութի տարածքը տեսահսկող սարքերը։ Աշխատել էին նաև անվտանգության ձայնային և ծանուցող սարքերը, բայց մինչ խանութպանը կհասներ, գողությունը կատարած անձինք հեռացել էին դեպքի վայրից։ Տեսագրությունների ուսումնասիրմամբ ոստիկանները նկատեցին նաև, որ հանցագործությունը կատարած անձինք մի պահ անակնկալի են գալիս տեսնելով տեսախցիկները, բայց քիչ անց որոշում են այնուամենայնիվ սկսած նավարտին հասցնել։ Գործը գլուխ բերելու համար նրանցից վարկյաններ է պահանջվում։ Տեղում իրականացվող միջոցառումներին զուգահեռ Նոր-Նորքի ոստիկանները ձեռնարկեցին նաև օպերատիվ հետախուզական ծավալուն միջոցառումներ հանցագործությունը կատարած անձանց ինքնությունը պարզելու և հայտնաբերելու ուղղությամբ։ Արդյունքում ոստիկանության տարբեր ստորաբաժանումների համատեղ աշխատանքի շնորհիվ նույն օրը գողությունը բացահայտվեց։ Համագործակցելով ոստիկանության Երևան քաղաքի վարչության և Էրեբունու բաժնի մեր գործընկերների հետ հայտնաբերեցին գողությունը կատարելու մեջ կասկածվող անձին։ Սարի թաղում բնակվող 30-ամյա Գևորգ Հովակիմյանն էր, որ իր վարած ՎԱԶ 2109-ով հանդերձ բերման ենթարկվեց ոստիկանության Նոր-Նորքի բաժին։ Նույն օրը հարուցվեց քրեական գործ և Հովակիմյանը ձերբակալվեց։ Նախաքննության ընթացքում խուզարկվեց նաև ավտոմեքենան, առջևի դրան գրպանից հայտնաբերվեց առանց գործարանային համարի ատրճանակ։ Բեռնախցիկի տարբեր հատվածներում էլ նկատելի էին գողացված վճարային տերմինալը անփույթ տեղավորելուց մնացած հետքերը։ Հաշվի առնելով նախաքննության շահը գողության մյուս մասնակիցների վերաբերյալ տեղեկություն չենք հայտնում, ավելացնենք, որ ըստ նախնական տվյալների Հովակիմյանի մասնակցությամբ կատարվել են նմանատիպ այլ գողություններ եւս։ Հայտնաբերված ատրճանակն ուղարկվել է փորձաքննության, նախաքննությունը շարունակվում է։